Ողջույն, հարգելի հետևորդներ, սիրելի երևանցիներ, հատկապես ուշ երեկոյան, ուրբաթ երեկոյան ողջույններ Երևանի քաղաքային ավագանու Մայր Հայաստան խմբակցության կողմից։ Ես ինքս տևական ժամանակ է ուղիղ եթերի ֆորմատով չէի հաղորդակցվել երևանցիների հետ եւ առիթը, պատճառը իրոք ուշագրավ է, իրոք կարևոր է։ Վերջին շրջանում, նաև այսօր ինձ շատ էին գրում, հարցնում բոյկոտի վերաբերյալ։ Սիրելի երևանցիներ, շարունակեք բոյկոտը, բոլորս այդ ամենին վերաբերվել եւ շարունակում ենք վերաբերել պատասխանատվությամբ։ Ուրեմն, ինչ զարգացումներ են տեղի ունենում տրանսպորտային համակարգի վերաբերյալ։ Ուրեմն, երբ որ 17,000 երևանցու ստորագրած ավագանու որոշման նախագիծը մտավ քաղաքային ավագանու օրակարգ, իշխանությունները ճողոպրեցին ուղղակի դահլիճից եւ պատրաստ չեղան վերստին քննարկել գնագոյացումը, ինքնարժեքը եւ տրանսպորտային համակարգում տիրող ահա իրավիճակը։ Դրանից առաջ մենք ավագանու որոշման նախագիծ էինք մուտք արել, որով առաջարկվում էր կասեցնել իրենց թանկացումները, մինչև կքննարկվի 17,000 երևանցու նախաձեռնությունը։ Իրենք մեր փոխանակ սկզբում սա բերեն կասեցումը, կասեցումը չբերեցին, սկզբից մերը բերեցին։ Ձին, սայլը բերեցին, դրեցին ձիու առաջ։ Ինչ տեղի ունեցավ, իրենք խուսափեցին, նիստից ճողոպրեցին, միևնույն ժամանակ հաշվի առնելով բոյկոտի մասշտաբները, տուգանք սահմանող օրենսդրական փոփոխությունների փաթեթ տարան ազգային ժողով, որը պետք է իրենք քննարկեն եւ իրենց մեծամասնությանը ապավինելով փորձեն անցկացնեն, որպեսզի երևանցիները դառնան տուգանքի մատերիալ, ովքեր որ բոյկոտում են թանկացումը, տուգանվեն օրենսդրական հիմքով։ Բայց քանի որ օրենքը պահանջում էր շրջանառության մեջ դրած նախագիծը այդուհանդերձ քննարկել, իրենք այսօր հարկադրված էին Երևանի քաղաքային ավագանու ֆինանսական հանձնաժողովի, ֆինանսավարկային հանձնաժողովի օրակարգ բերել իրենց թանկացումների վերաբերյալ կասեցման մեր որոշման նախագիծը։ Եվ խմբակցությունում, ներողություն, հանձնաժողովի նիստի ժամանակ քննարկումը շատ բուռն էր։ Մեր խմբակցության անդամներից Արմենակ Դանելյանի Facebook-յան էջով կարող եք հետևել հանձնաժողովի նիստերի աշխատանքին։ Մեր խմբակցության ներկայացուցիչ Մեսրոպ Մանուկյան կրկին անդրադարձ ունեցավ թվերին եւ գնագոյացմանը, եւ իշխանություններին նյարդեր ուղղակի տեղի տվեցին, ցանկանում էին հարցը քննարկումը առհասարակ կասեցնել, բայց պիտի ուրախությամբ բոլորիդ տեղեկացնեմ, որ տրանսպորտային թանկացումների իրենց նախագծի կասեցման դեմ բերված մեր նախագիծը ֆինանսավարկային հանձնաժողովում ստացավ դրական եզրակացություն 8-6 ձայների հարաբերակցությամբ, 8 կողմ ձայնով հնարավոր եղավ տալ դրական եզրակացություն եւ ապրիլի 22-ին կայանալիք նիստին հանձնաժողովը, ներողություն, հարցը քննարկվելու է հանձնաժողովի դրական եզրակացությամբ, այսինքն վերստին շանս է ի հայտ եկել կասեցնելու այս թանկացումները եւ 22-ի, ապրիլի 22-ի նիստը լինելու է խիստ ուշագրավ, վերստին անդրադարձ է լինելու տրանսպորտին։ Բոյկոտը իրողություն է այնքանով, որ այո, իրենք արդեն հարկադրված օգնության են դիմում պարլամենտին, իրենց գործընկերներին, որպեսզի կարողանան չակերտների մեջ իհարկե քաղաքացիների հախից գալ եւ փորձել այդ բոյկոտի դեմը առնել։ Իսկ բոյկոտն էլ հստակ ցուցիչն է այն բանի, որ քաղաքացիները չեն ընդունում 150 դրամը։ Հիմա հանձնաժողովի նիստում ստանալով դրական եզրակացություն, հարցը քննարկվելու է ավագանու լիագումար նիստի ժամանակ։ Մենք վերստին անդրադառնալու ենք տրանսպորտային համակարգի բոլոր թվերին, թվաբանությանը եւ Այն նիստը, որը պետք է, այն ավագանու որոշման այն նախագիծը, որը պետք է քննարկվեր նախորդ նիստին, 17,000 երևանցու ստորագրությամբ, այն բարձրաձայնումները, այն գնահատականները, այն վիճակագրությունը, որը հնչելու էր այդ ժամանակ, իրենք իբրև թե փորձեցին դրանից խուսափել, բայց արի ու տես, որ այդ նույն բովանդակությամբ հարցի քննարկումը իրենք ստանալու են ապրիլի 22-ի նիստի ժամանակ, այնպես որ, սիրելի երևանցիներ, դրական եզրակացությունով տրանսպորտային 150 դրամանոց ուղեվարձը կասեցնելու նախագիծը ստացել է դրական եզրակացություն, մտնելու է ավագանու նիստի օրակարգ դրական եզրակացությամբ, մնացած իրադարձությունները եւ մնացյալ, այսպես ասենք, բարձրաձայնումները դուք կտեսնեք ապրիլի 22-ին, այնպես որ Մայր Հայաստանը շարունակում է տրանսպորտի թանկացման դեմ պայքարը բոլոր հնարավոր գործիքակազմերով, եւ իշխանությունները հերթական անգամ ստիպված են լինելու հաշվետու լինել կամ ճողոպրել պատասխանատվությունից ու հաշվետվությունից։ Տրանսպորտային թանկացումների կասեցման նախագիծը ապրիլի 22-ին կլինի ավագանու նիստի օրակարգում, եւ երևանցիները եւս մեկ անգամ առիթ կունենան համոզվելու յուրաքանչյուր կողմի բերած իրական եւ չակերտավոր փաստարկների վիճակագրության վերաբերյալ համոզվելու առիթ կունենան։ Այնպես որ, սիրելի երևանցի, երեքշաբթի օրը սպասեք Երևանի ավագանու նիստին, որտեղ Մայր Հայաստանի նախաձեռնությամբ կազմված ավագանու որոշման նախագիծը կդրվի քննարկման, կդրվի քվեարկության եւ հերթական անգամ կհամոզվենք ով ով է, ով իրականում ինչ նպատակներով է այստեղ, ով ինչ խնդիրներ է հետապնդում։ Առայժմ այս պահին այսքանը։ Շնորհակալություն ուշադրության համար։ Կհանդիպենք արդեն ավագանու նիստերի դահլիճում։ Շնորհակալություն ձեզ, լավ շաբաթվա վերջ, լավ տրամադրություն եմ մաղթում։ Ցտեսություն։